Հետևորդներ, եթերում Սամվելն է Սարդարյան։ Այսօր խաղալու ենք նորից Brawl Stars, իհարկե մի քիչ ուշ, բան։ Ես այսօր ձեզի կասեմ նոր update-ը երբ էլ է լինելու, որպեսզի կանենք խաղանք։ Եվ ես ձեզի կասեմ, թե ինչ նոր բաներ է լինելու update-ի ժամանակ։ Հիմա ես լավ առաջ եմ գնացել, 4 հատ Prime ունեմ, այսքան փող ունեմ, որ հետաքրքիր թող նայի, 8000 կուբկ եմ։ Եվ մենք հեսա առավոտյան ես կուզեմ, որ մենք միակ լեգենդարիում մնանք, buff-ի չհասնենք, որովհետև buff-ին իմ դուրը չի գալի։ Կներեք։ Եվ հիմա ես GG-ով եմ անում Prime, որպեսզի մտնեմ։ Եվ իմ ID-ն դրուզա տվեք, ես մինչև հիմա սպասում եմ իմ QR կոդը, կարակ ստոպ տակ վիդեոն նայեք, որ հետաքրքիր է, եւ ես հեսա ձեզի ցույց տամ ինչ են լինելու։ Մենք կհանդիպենք 12 ժամից, բայց մի քիչ ուշ, որովհետև ես դասի եմ լինելու, մի քիչ ուշ եմ նկարելու վիդեոն, նոր գցեմ։ Բայց գնացին։ Եվ սիրելի ժողովուրդ, առաջին մարդը Դեմյանն է, եւ սա ընկերն է Դրակոյի ու այն աղջկա։ Կարաք նայեք ինքը ինչ ա լինելու, սա առաջինն է, որը շատ հեշտ։ Եվ նա կարա այն շպրտի ու 11,000 կյանք տանի։ Ինքը երգող է։ Այս հենց իր մեխանիկան է, բայց նա ահավոր ուժեղ է լինելու եւ ոնց որ էպիկ է լինելու։ Ոնց որ կամ միֆիկ։ Եվ երկրորդ մարդը մի հատ աղջիկ է, Տարոնովա։ Եվ իրա սպասումները հեսա կարաք նայեք, ինքը ահավոր ուժեղ է, նա ոնց որ նա Բիբի ընկերուհին է, ով որ գիտի Բիբին ով է, թող ներեք, թող իմանա։ Գնացեք նայեք, դե շատ դուր է, եւ սա երրորդն է, սա Սիրիուսից ուժեղ է, ի դեպ կարաք նայեք։ Եվ երրորդ պերսոնաժը Բոլտ։ Նա եւս նոր է, նա կարող է լինի լեգենդարնի, իսկ այն Բիբի ընկերուհին կարող է լինի միֆիկ, կարող է, չգիտեմ։ Եվ իր սպասումները շատ լավն է, շատ լավ է, չի, չգիտեմ։ Բայց ես վիդեոյի վերջում կասեմ, թե երբ է ելնելու ապնավդենը, որ արանք ապնավից անենք ու խաղանք։ Ի դեպ, սա մի քիչ ուժեղ է եւ համարյա այսքանը։ Ի դեպ, նոր շոփ ա լինելու, այսպիսի բաներ կարանք առնենք, արդեն բլինգներով կարանք անց առնենք եւ արդեն այս մագազինը փակվելու է։ Սա չի լինելու, մենակ կարանք այստեղից մտնենք ու մեզի առնենք։ Սա էլ չենք կարողանալու առնենք, հիմա եթե ուզում եք, կարանք մտնենք արագ առնենք։ Իմ մոտ դա բլինգը 70,000 է։ Եվ այսպիսի նոր բաներ ա լինելու, այսպես կարանք լեգենդարներ առնենք եւ կարանք ամեն սկիդկա է լինելու։ Եվ մենք կարանք համ սկիդկայով առնենք եւ առանց սկիդկա եւ կարա մեր բախտը բերի, բան որ free տան, անվճար տան, հեսա, անվճար տան։ Բայց էդի մի քիչ շատ բարդ կլինի, որտեվ դիրեկտ է։ Ի դեպ հելը նայեք, սպասեք։ Ի դեպ նայեք, նոր խաոս դրոպներ ա լինելու։ Ես չգիտեմ սա ինչ ա, բայց ինձ թվում ա սրա մեջից մենք կարողանանք անենք ուլտրա լեգենդարնի մարդկանց եւ շատ լավ բան ա սա։ Չգիտեմ ինչ ա, բայց տենենք ինչ կընկնի մեզի սրա։ Եվ լինելու են նոր սկիններ, սա նոր սկինն է, առաջին նոր սկինն է, եւ լինելու է լիքը մեխանիկաներ, որ մեռնում ես կամ ծնվելու ժամանակ սենց սիրուն մեխանիկաներ ա լինելու, հեն կարաք նայեք, եւ շատ հավես, եւ նոր սկիներն են լինելու։ Spike-ի վրա իրանց անունը տես շատ լավ չգիտեմ, բայց հեսա կարաք նայեք ում սկիների վրա։ Այսաղ լինելու են legend սկիներ, խորհուրդ կտամ հենց բացվի առնեք, որովհետև սա limit ա լինելու, այնտեղ գրած էլ էր, որ limit ա լինելու, նենց որ կարանք սպասենք։ Եվ Spike-ի սկինը կարանք նայեք տնակ ինքը ինչ անում, իհարկե ինքը ունի գունավոր մազեր, կարանք լուբոյ պայ ստանանք։ Եվ մյուսը, ահա, կարաք նայեք, ինքը 1000 անգամ ավելի լավ է, բայց սկիները ահա որ սիրուն ա, խորհուրդ կտամ առնեք։ Եվ նոր Brawl Pass տեղ կարանք նոր սկիներ համը ստանանք, եւ Ջուջուի վրա նոր սկին կարանք, Բեայի վրա սիրուն սկիներ են, ով որ աղջիկա թող ինքը շատ կսիրի, թող առնի, այս մենք նայքով։ Սա ամենալավն ա, սա իմ սիրածն էլ ա, կարամ հենց բացվի ես առնելու եմ, իհարկե։ Եվ նորից նոր սկիններ, այստեղ արդեն ֆուտբոլային սկիներ են։ Հեսա կնայենք ֆուտբոլային սկիները ինչ են անելու։ Եվ նայեք, նոր սկինն ա, սա վրատար ա, որը պահում ա լուբոյ գոլ։ Սա կարա շպրտի բռնիս, Քարլը շատ հավես մեխանիկա ունի, ինքը բուծի մեջ ա, շատ լավ ա։ Իր անիմացիան էլ ա սիրուն, եւ սա այս ռոբոտը Լու, Սկուր, կարեք նայեք ստեղ ինչ ա լինում, Օտիս, շատ սիրուն սկիներ են, perfect։ Եվ այս սկիներն են լինելու, եւ նոր վրատար բոտ, որը գնդակները պաշտպանելու ա, եւ նորից նոր սկիներ, սա արդեն անիմեի սկիներ են, ես անիմե ահա որ չեմ սիրում, որովհետեւ ես անիմեի ֆան չեմ, կարեք նայեք, էսի Էդգարի վրա է սկին կա, ես որ խորհուրդ կտամ առնեք այս սկինն էլ։ Եվ սիրելի հետևողներ, այդտեղ արդեն այսքանը, եւ նոր Brawl Talk-ը ելնելու է 21-ին, ամսի 21-ին, այո, երեքշաբթի օրը, սպասեք երեքշաբթի օրը, որպեսզի նոր update-ը լինելու, եւ այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք առավոտյան։